Thank you Օջեր 24-րդ վին շարունակում է աշխատանքը՝ ծաղավարում այսօրում հյուրն է Հենակետ Վերլուցական կենտրոնի ղեկավար Վիտալի Մանգասարյանը։ Բարձր պարմանգասարյան, շնորհակալ եմ այսօր կալվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Նիկոլ Փաշինյանը Սանկտպետերբուրգում է մասնակցում է Եվրասիական տնտեսական միության հանձնաժողովի նիստին, բացի այդ նաև ԱՊՀ երկրների ղեկավարները պետք է որոշ պաշտոնական հանդիպում ունենան։ Փաշինյանը երեկ լույթով հանդես եկավ եւ շեշտադրեց, որ իր այցը այնտ ներով քալիբրային տտեսական միությունը եւ բացի թրջակագիր է, է կնքվել հագործակցության միջև 2030 թվականը եւ 2045 թվականը։ Ընդհանուր առմամբ այցից եւ կնքված պայմանագրերի հետ կապված ինչ կարող է ասել։ Այստեղ կարևոր որոշումներից մեկը ու Ռուսաստանի Դաշնության նախագահ այդ որոշումը կոչեց ռազմավարական որոշում, դա այն է, որ Իրանի Իսլամական Հանրապետության հետ ազատ առևտրի համաձայնագիրը ստորագրվել, ինչը կարծում եմ մենք պետք է դրական գնահատենք եւ փորձենք մեր կարիքների համար, մեր երկրի շահերի համար հնարավորինս արդյունավետ օգտագործել։ Գախնիկ չէ որ Իրանը մեր հարևան պետությունն է եւ նման հնարավորություն երբ որ ստեղծվում է, երբ որ մենք կարողանում ենք Իրանի հետ մեր առևտրաշրջանառությունը լավ ավելի մեծացնենք եւ ինչու՞ չէ մեր երկրի տարածքով Իրանը, որը որպիսի է լավելի արժունավետ դուրս գալի ATM շուկա, կարծում եմ մենք այդ ամեն ինչը հա պետք է կարողանանք հնարավորինս արծունավետ օգտագործել ու հնարավորինս մեծ օգուտ քաղել այդ պայմանավորվածությունից այս գահայստանի համար դրական է դա հնարավորություն է ես կարծում եմ դրական է եւ պատահական չէ որ վերջի շրջանում տեսեք ռուսաստանի համար եթե ստրատեգիական վորակում է ստանում։ Իմ կարծիքով այդ նույնը կարող ենք նաև մեր երկրի վրա, այսինքն մենք էլ այստեղ ռազմավարական որոշակի ձեռքբերում կարող ենք հասնել, որով հետևս նորից կնեմ Իրանի հետ հարաբերությունների խորացումը, հատկապես այս փուլում, հատկապես ստեղծված, այսպես ասած, աշխարհական эс փոթորիկի մեջ իմ կարծիքով մեր երկրի շաերից է բխում նույնստեղ կարող ենք նաև մի քիչ հերոուն գնալ, այս առևտուրը որոշ իմաստով կարող է վերափոխվել նաև զենքի առևտրի հետ կապված որոշակի ծավալների մեծացմանը, ինչը բնական է նորից մեր անվտանգային կարողությունները մեծացնելու, այսպես տرامավանությունից է ելնում։ Այսինքն նաև Զինքի գնման հետ կապված հնարավորություններ կարող է ստեղծվում։ Ապակայում իհարկե հնարավոր է, լավելի մեծանա, Իրանի հետ, այո, որովհետեւ նոսա էս տնտեսական էս ազատ արեվտրի էս համաձայնագիրը ստորագրելուց հետո Ինչու՞ չէ, ինչ որ փուլում կարող է մեր հնարավորությունները լի ավելի մեծանա։ Բնականաե, եթե մենք մեծ արվեստուր անենք, այսպես շփումը գնալով մեծանա, ինչ որ պահի կարող է դա, եսպես ասած, նախագծվել եւ անվտանգային խնդիրներ լուծել, ու բնական է, տտեսական կոմպոնենտը ինքը անվտանգային բաղադրիչ մեծ բաղադրիչ ունի, ինչքան տտեսությունը դժեղ է, այդքան կո անվտանգությունը, եսպես ասած, ուղի համատական է այդ ամենի չեմի միանց այդ։ Կարծում եմ դրական է, դրական որոշում է, այստեղ ու մի ներքաղաքական եսպես ը գիտեն գախնիկ չէ որ ինչ վերաբերվում էր ոչ միև այս ռուսաստանի դաշնության այս հարաբարակային այսպես ասած փող հրաժդությունը ամեն դեպքում նիկոլ Փաշինյանն էլ իր ելույթի մեջ դա անդգծել որ քաղաքական այսպես մոտիվներ չկան այսպես ասած եւ ավելի շատ տեսական է ճիշտ ասած ես դա մի քիչ լավ չեմ հասկանում ինչ է նշանակում որ քաղաքական համբոնենտ ո՞նց կարողա չլինի նման կարույցում այդ նույն տرامաբանությամբ մենք կարող ենք ասել որ սեպայի համաձայնագրումեն այսպես քաղաքական կոմպոնենտ չկա ո՞նց չկա չգիտեմ ինչպես հասկանամ ես տرامաբանությունը ճիշտ ասած չհասկացա այդ եզրույթին ու այն կոնտեքստում Ավելի շատ որ Հայաստանում այսպես սпасելիքներ կար որոշ ժողանակների կողմից, որ հեսա, տեսեք, Հայաստանը հապկիցա դուրս գալիս, չգիտեմ, ՅԱԹՄ-իցա դուրս գալիս, որոշակի այդ սпасելիքները մեղմելու, այսպես ասած, քայլեր իմ գնահատմամբ։ Ավելի նույնիստ Լուկաշենկոն ասում է, որ ինքը իր համար այսպես ինքը չնեղաց է որ Փաշինյանը Փաստորեն հապք չի գնացեմ, ինքս չի գնացել հապքնիստին, եւ ասում է իրեն տեղեկացել է, որ կախակ կան գնահատականի հետ կապված չեն գնում, բայց ապտոն տեսականը եւ ինքը գալու, այսինքն՝ նայ վ ցույց տալով, որ իրենք եւս ըմբռնումով են մոտենում Հայաստանի այս դիրքորոշում, այսինքն՝ ամեն դեպքում նայ վ իրենց կողմից կա այդ ըմբռնումով մոտենալը եւ Հայաստանի արժե ինչպես իրենք էին նշել դուրս բաց պահելու քաղաքականությունը։ Տեսեք, ամեն դեպքում, եթե цаծեր մակարդակներուն որոշակի լարվացությունն էլ էսպես հրաապարակային նկատվում է իմ կարծիքով ամենաբարձր մակարդակով հանդիպումներում այսպես ավելի կառուցողական պետք է մտածում ցույցաբերել ի՞նչ է նշանակում է այդ հրաπαրական փոխհրաձկությունը ի՞նչ ի՞նչ արդյունքի ਆ բերում եթե հնարավորություն կա կան մեխանիզմներ որ սկսած փակ դռների հետևում բանկություններից վերջածած՝ տարբեր դիվանագիտական խողովակների խողովակներով եթե կա այդ հնարավորությունը որ հարցերը կարելի է այլ ավելի արժունավետ լուծել։ Նու եթե չկա, չգիտեմ, կարող է գործող իշխանության կնատականով չկա այդ հնարավորությունը, բայց ամեն դեպքում պետք է ճկուն լինել, պետք է փորձել ցանկացած իրավիճակում հնարավորինս արժունավետ լուծում գտնել։ Դա է մեր խնդիրներից, այսպես ասած, ամենակարևոր խնդիրներից մեկը, որ ցանկացած ֆայլ անելուց մենք բոլոր հնարավոր սցենարները իմ տպավորությամբ շատ ժամանակ հաշվի չենք առնում այսպես ասած բոլոր հնարավոր եթեները որ եթե սենց ապա սենց սցենար կարող է ստեղծվել եթե այս ֆայլը անենք այս կստացվի այս բոլոր հնարավոր եթեները շատ կարևոր է հաշվի առնել որpիսի հնարավորինս արդյունավետ որոշում կայացնել այս կոնտեքստում Նիկոլ Փաշինյանի վերջին կառավարության նիստից эս դրամաբանության մեջ մի մեջբերում անեմ, նա ինչ որ թեմայի շուրջ խոսելուց ինքն էլ խոստովանում է, որ շատ ժամանակ մենք այդ բոլոր հնարավոր սցենարները հաշվի չենք առնում, այնտեղ փոքր օրինակ է, այս կոնտեքստի հետ կապված, բայց դրամաբանությունը նույնն է, որ ավտոբուս ենք առնում, չգիտեմ, դռները բարձվума չի բացվում, սենց ինչ որ ա, բաներից սկսած կառավարության այս տի ժամանակ խոսալ, բայց ընդհանուր գլոբալ իմաստով, եթե ավտոբուսի հետ կապված խնդիրը դա փոքր խնդիր է, է եւ մեծ ազդեցություն չի թողնելու եւ հնարավոր է այդ խնդիրը հենց այդ ժամանակ շփկել, հարցեր կան, որոնց դեպքում եթե դու այդ հնարավոր բոլոր սցենարները հաշվի չառնես, ապա ամեն ինչ լավ էլ ավելի ված կզարգանա եւ այսպես ասած անկանխատեսելի հետévénներ կարող են լինել զենքի գտնման հնարավորությունների մասին խոսեցիք, վերջին շրջանում պայմանագրեր համաձայնագրեր են կնքվում Հունաստանի հետ, Կիปรոսի հետ, Հնդկաստանի հետ է շարունակում համագործակցությունը, տեղեկություն ելա որ 600 միլիոն դոլարի զենք է հակաութային պաշտպանության կնվելու ակաշառանով եւ առհասարակ այդ զենքերի հետ կապված գնումները կամ արժանավետության առումով ինչպես է գնահատում ցանկացած պետության հետ նման օրինակ հարաբերություններ ունենալա զենքի առեվտրի դրամաբանության մեջ չափազանց կարևոր է ստեղծված իրավիճակում բայց նախ ֆիքսենք որ դրանք դեր, այսպես դր, դր, ասած, օթոմ կախված տեղեկություններ են, պաշտոնական որևից է տեղեկատվություն մենք չունենք։ Նու բնական է, անվտանգային իշխոր կոմպոնենտներ են parlunakum, բայց դա էլ նույնպես էլի պետության խնդիրն է որը պիտի կառավարելի դառնա այդ ամեն ինչը այսինքն եթե դու որևիցե պետության հետ գործարկես անում այս էդ բոլոր հնարավոր այսպես արտահոսքերի դեմը պետք է կարողանա սառնես, եթե դա քո պետության շահերից չի մխում։ Հիմա եթե ինչ-որ արտահոսքեր են լինում, դա էլ նույնպես խնդիր է։ Ու երբեմն դպանությունը որ միտումնավոր է դարվում, օրինակ Ֆրանսիան չափազանց շատ է խոսում այդ ձենքերի հետ կապված, հենց իրենցից է տեղեկությունը տարածում։ Դե իսկ Ֆրանսիայի Պարագայում իմ կարծիքով ստեղ քաղաքական կոմպոնենտը դոմինանտ է, նրանց նրանք բնական է Ֆրանսիան մեծ պետություն է ու ուզում է իր դիրքերը այդ ամրապնդել քարոշչական բնույթի։ Քարոշչական, այո, քարոշչական կոմպոնենտն է ճափազանց մեծ է։ Դու քաղաքական, այսպես հարթության մեջ պրոյեկտելով նրանք նրան, նրան իրենց որոշակի նպատակներին, նպատակներին, խնդիրներին փորձում լուծում ստանալ, ասենք, մինիմալ խնդիրը, որ կարող էին լինել։ Հայ հասարակության շրջանում բարձրացնել Ֆրանսիայի հանդեպ վստահությունը, որը քաղաքական քննի ու բնական է, որ նման պետությունները նման քայլի կգնան, հատկապես այս իրավիճակում։ Մնացած երկրների հետ կապված չի բացառվում, որ երկներ կան, որ նրանք ել նույնպես որոշակի քաղաքական խնդիրներ ունեն մեր տարածաշրջանում լուծելու։ Բայց այստեղ վերադառնանք զենքի զենքերի այսպես արդյունավետության ու կարևորության թեմային։ Դեսեք, իմ կարծիքով ը ցանկացած նման օրինակ ձեռբերումներից հետո մենք պետք է կարողանանք հնարավորինս արժունավետ հնարավորինս արագ այդ ամեն ինչը ինտեգրենք մեր զինված ուժերում։ Հիմա հարց, ո՞նց ո՞նց է հնարավոր այդ ամեն ինչը կազմակերպել։ Բացի նրանից, որ ազնակազմա այսպես վերապատրաստման որոշակի շրջապույլ պետք է անցնի բացի նրանից որ պետք է այդ ցենքերը համապատասխան այսպես տեխնիկական ապահովում կազմակերպեն մենք պետք է այդ ցենքերի գործառնումով որոշակի ժամանակ առ ժամանակ զորավարություններ կազմակերպեն որբիսի արցունավետությունը այդ ցենքերի ե հ երբ որ պահը գա որը ձենքերը պետք է գիրառենք արժունավետությունը այլ ավելի բարձրն է հիմա մենք 2020 թվականից մինչ այս պահը ոչ մի զորավարձություն չենք իրականացել ինձ կարող է հակափաստարկ վերեն որ ԱՄՆ-ի հետ խաղապահների որոշակի այսպես զորա խաղեր են տանցացնել բայց ես եմ ասում որ 50-60 հոկանոց հարդկապես խաղապահների հետ կապված ստորաբաժանումները մենք լավ գիտենք, ինչ խնդիր են լուծում, երբ են լուծում ու ընդհանրապես ինչի համար են ինչ լուծում։ Իսկ եթե խոսքը գնում է իսկ եթե խոսքը գնում է, այսպես ծանր տեխնիկայի մասին, հակաօդային պաշտպանության տեխնիկայի մասին, նորագույն տեխնոլոգիաների ինտեգրումի մասին, image-ալոց էլ մենք որոշակի խնդիր ունենք, տեսեք, նորագույն տեխնոլոգիաները, երբ որ, ասենք, ինչ որ product ենք ստացել եւ փորձում ենք այս product-ը ինտեգրենք մեր զինված ուժերում, դա չափազանց բարդ խնդիր է։ Այս product-ը ինտեգրելու համար հիմա շատերը կարող է ասեն՝ բա ինչ առաջարկներ կա, այսպես մենակ խոսում եք։ Հիմա առաջարկներից մեկը Ինչո՞վ բանը սկսենք։ Այո, ինչ ևնչ, ինչ կարող է լինել առաջարկներից մեկը։ Էս բարձր տեխնոլոգիական ապրանքտը, որը ունի ինտեգրված ինվաց ուժերով, իմ կարծիքով միջանկյալ որոշակի օղակ պետք է ստեղծվի, որբիսի այդ միջանկյալ օղակը, որը տիրապետում է համ բանական խնդիրներին, համ IT աշխարի խնդիրներին եւ այդ օղակը փորձի կամած կամած սկսած ուսուցման ծրագրերից վերջացած տարբեր մեթոդաբանություններով ինտեգրի։ Հիմա հարց, դա հեշտ խնդիր է, ոչ, դա չափազանց բարդ խնդիր է, բայց եթե մենք ձևակերպում ենք խնդիրը, այս իմուսանողներին շատ եմ սիրում ասել ցանկացած բարդ խնդիր, բաղկացած է հեշտ խնդիրների համախմբից։ Հիմա եթե մենք ունենք բարդ խնդիր եւ կարողանանք վերածել փոքր-փոքր խնդիրների եւ յայլ արկարի լուծելով գնանք, համozած է միջնաժամկետ եւ հատկապես երկարաժամկետ ինտերվալում մենք լուրջ հաջողություններ ենք ունենալու։ Նաեւ Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցության մասին է խոսվում, Հայաստանը Ռուսաստանի դեսպանա օրերս հartsazrutyts ել տվել եւ նա նշել էր, որ Երևանի միջեւ ռազմատեխնիկական համագործակցության շրջանը կընկված գրեթե բոլոր պայմանագրերը կամ արդեն իրականացվել են դիժամկետում եւ բարձր ворակով կամ գտնվում են իրականացման վերջնական փուլում եւ նանշել էր որ քննարկվում է այս պայն ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում մեր երկրների միջև նոր համաձայնագիր։ Այս մասին Հայաստանը դեռեվս པར་զաբանումներ չի տալիս, բայց մինչ այդ եղած համագործակցությունը ինչի մասին էր եւ ինչ հնարավորություններ է տալիս։ Դա պետք է ը զաշխարհական ռեկավարացիոնը մեկնաբանի որովհետեւ եթե գնանք հարային տիրույթում օգտագործվող まあ, խոսույթին հղում անենք, ապա տարբեր արդիքներով նշել են, որ ես կամ գումար տվեցինք, զենքը չեկավ, չնայած հետո փորձել են բան անել, դեպի սլակները, դեպի այլ պետության կողմը ուղել, ասենք Հորդանան, չգիտեմ, եւ այլն, բայց ամեն դեպքում պատգամավորների մակարդակով առնվազն պատգամավորների գործող իշխանության ը քապը խմբակցության ապատգամավորների մակարդակով բազմիցս նման օրինակ նույն ձեր տաղավարում եles հետեվում եմ խոսույթին բազմեցս հնչել են որ այսքան գումար 400 միլիոն տվեցին փողը զենքը չբերեցին եւ նման օրինակ հայտարություններ ասինքն եթե ամեն ինչ ժամկետների մեջ է ոչ մի այսպես ասած խնդիրներ չկան ապա հարմար առիթի կարծում եմ ռեկավալությանը պետք է բանանել հարցնել թե այդ ինչ է ասում դա Գուցե հիմա է սկսվում այդ համագործակցությունը վերսկսվում է այս է ընդհանուր արմամ տես գրվա չգրված օրենքներ կան ու կարծիքով դա ամբողջ աշխարհում է այդպես ցանկացած զենքի mass-ին տեղեկատվությունը երբ որ հարաբարական դաշտը մտնում որ այս կամամի երկրի հետ համագործակցություն կամ ինչ-որ առեվտուր են սկսել անել Ա, արնվազն այդ զենքի մի mass-ը արդեն պետք է մեր երկրում լիներ լինի ընդանուր արվում ոչ միայն մեր, մեր երկրում ով որ նման հայտարություն անում որ պետությունը նման հայտարություն է անում հիմնականում պրակտիկայում այդպես է որ առնվազն մի մասը ուրեմն եկել հասել է տեղ այսպես ասած բարով խերով հասել է տեղ դրանից հետո արդեն սկսում են այդ հայտարությունները այդ դրա մասին իրազեկել այսպես հանրությանը տեղեկացնել այդ ամենի մասին հիմա ես չգիտեմ ընդհանուր արմամբ այս ամեն ինչի մասին որ այսպես շատ խոսում են գոնե մի մասը եկել հասել է թե չէ հիմա եթե հետեւենք իշխանության ներկայացուցիչների հայտարարություններին ոർწումա ոչ մի բան էլ չի եկել հասել բայց հնդկաստանի կապոս ասացին որ եկել են ու նիս փորձարկում է անցել բայց հնդկաստանի զենքերի հետ կապված դա а եթե չեմ սխալվում արդեն մի 7-8 ամիս է դրա մասին առանձին հա դերույթում այո եղե գակցություն է շրջանառվում ես տեսեք օրինակը بերեմ որսի զուգայարը ասկածն եք կհիշեք Իսկանդերի ձերբերման մասին երբ որ մենք 2015-ի վերջերներ կամ 16-ի չեմ հիշում կոնկրետ ժամանակաշրջանը որ սկսեցին արդեն հարային դիտույթում բան անել շրջան արել էt ամենի դիմասին ու հայաստանը փոքր երկիր է չէ ամեն մեկը ինչ-որ շրջապատ ունենք հատկապես զինվորականների այդ շատ են շփվում արդվազը դրանից <coughs> Եսպես ասած մի ամիս երկու ամիս առաջ այդ շրջանակների մոտ արդեն խոսակցություններ գնում արդեն այդ ցենքը եկել հասել է տեղավորել էինք չգիտեմ արդեն անձնակազմներ որոշվել թե ով պետքա տիրապետի ովքեր պետքա տիրապետեն ո՞նց պետք է տիրապետեն այդ ամեն ինչի դրանից հետո նոր հնարաբակվել այսինքն դա ինք կարծիքով ամբողջ աշխարհում ընդունված պրակտիկա է հոսանք բանակցություններից մինչ այդ իշխանությունը նշում էր որ պետք է ադրբեջանը գրաված տարածքներից հետո հայաստանի տարածքում 150-ից մոտ 200 կիլոմետր որը գրավելը պետք է հետ քաշվի նոր կնքվի այդ խաղաղության պայմանագիրը բայց մենք տեսնում ենք որ ադրբեջանից այլ հայտարարություններ են հնչում եւ նույնիսկ ավերջերս ադրբեջանից հայտարարություն հնչեց որ խաղաղության պայմանագիրում չպետք է համանազատման հարցը ամրագրել այն պետք է առանձին որպես գործընթաց դիտարկել այսինքն այսպես նաեւ նրանք շվում են որ հաստացի իրենք դիտարկում են որ պայմանագիրը պետք է կնքվի բայց իրենք դեռևս մնան mers-ում այս հարցի հետ կապված դուք ինչ դիտարկում ունեք իմ կարծիքով դա շափազանց վտանգավոր եւ մեծ ռիսկեր է իր մեջ պարունակում հարցը չէ առաջանում ինչի է ադրբեջանը տենց ուզում ինչի է ինգլիշի ինչ խնդիր ապրում ուր դրա վարձակները հետ չտա բացի դրանից դա մինիմալ քննի է դա է մինիմալն է որը ինքը նստած էտեղ ինքը դեռից հետ չի գնալու էդ մեր Ես հիշում եմ 2021 թվականի ընտրություններից առաջ, այսպես հարային խոսույթում ու տարբեր մարտկաշերժանակներում քննարկում էր գնում, որ հեսա ընտրությունները վերջանան, ադրբեջանցիքը տեղից հելնելու են գնալ: ասենք տրամաբանություն չկա, ասենք ինչի դիմաց պետք է գնան: Հիմա էլ նույն տրամաբանությամբ, եթե իրանք ադրբեջից գնան, դա գին է ունենալու, ո՞րն էլն էլ ու դրա գինը: Դա ամենից շատ པարզ է: Հիմա ինչի ադրբեջանը ցանկանում, որpիսի այսպես ասած խաղաղության պայմանագիրը ստորագրվի եւ այս կազմանոզատման հարցը մնա ապագային։ Իսկ այս հարցը մեր հերոստատիտողներին ողակի հիշեցնեմ, որ տարիներ կարող են տևել։ Մենք հարեւանoverlineկան պետությունների հետ ենք 4-5 տարի չեն կարողանում սահմանագծման, ճանաչման հարցերը լուծել։ Ինչ մնաց Ադրբեջանի հետ կարողանան կարճ ժամանակում լուծել։ Եվ այսօրակ նա կարող է խնդիրներ բերել։ Այո, այդ ժամանակ նա արդեն ինչ որ քարտեզներով գալու է, ասելու է, այս է, այս քարտեզով է գյուղնա, հա, այս ճանապարհը մեր վերասկողության տակ։ Այսինքն բոլոր հնարավոր ռազմավարական հատվածներում փորձելու է, այսպես ասած, իր ասածը առաջ տանել եւ հարմար պահի, երբ որ հարմար իրավիճակ ստեղծի դա հիմքը հանդիսանալու որբիսի հավելյալ լրացուցիչ լարվածություն առաջանա իսկ այդ լարվածությունը կարող է վերել համապատասխան հետ évակների այդ ադրբեջանի նպատակը որ իրենք չեն ուզում։ Ուրեմն հավաքնու թվերի մասին խոսում են Սևանի <coughs> հետ կապված դեռ նախնական Երևանի ԱԴՀ-ը խոսում են, բայց նախնական Սևանի հետ կապված շատ է։ ես այդ ադրբեջանի մարտավարությունը ու մեր համապատասխան կարուսները հույս ունեմ վերլուծում են, այսպես գնահատում են, թե իրենք ո՞նց են դրամաբանում եւ ո՞նց են շարժվում։ Իմ կարծիքով նրանք այսպես Կայ լարքայլ փորձում են փոքր խնդիրներ զևակերպեն, այդ խնդիրները լուծելուց հետո արդեն առը հարց օրակարգ են ելու մեկ այլ խնդիր։ Ինչ է տرامաբանականը, ասիկան առաջնային խնդիրը փորձում են լուծել, դրանից հետո արդեն առաջ են ելու մեկ այլ խնդիր եւ սկսում են աշխատել այդ խնդրի շուրջ։ Հիմա մինչեւ սեպտեմբերյան Արցախի հայաթափման հետ կապված այս ողբերգական իրադարձությունները որ իրադարձությունները որ եղավ ի՞նչ էր ի՞նչ էր ասում Ադրբեջանը ցեր տաղավարում է տարբեր առիթներով դրա մասին խոսել եմ որներ իրանք խնդիրը իրանք խնդիրներ լույս ալել ապաշտանությամ բանակը որից հետո արդեն անցնել մեկ այլ կարևոր խնդիրների լույսման հիմա իրանք լուծեցին այդ խնդիրը իրանք հասկա ծանր գնով մեծ կորուստների գնով լուծեցին այդ խնդիրը հիմա փորձելու են 1-ալ խնդիրներ ձևակերպեն իսկ որն է լինելու sense global իմաստով այս փուլում հայաստանի հանրապետության հետ հարաբերություններում իրենց կողմից ձևակերպած խնդիրը դա կարող է իրենց sense բաց տեքստով ճասեն այսպես հայտարություններ դրա մասին Ա, շատ տեղի չունենա, բայց նրանց հիմնական խնդիրը, այս փուլում լինելուը արդեն մեր պաշտպանության նախարարության հետ կապված խնդիրներն են, այո, զինված ուժերի հետ կապված խնդիրներն են նրանք փորձել ու <Q> նույնպես։ -mm> Ուրեմն, դեպի իրենք այդպեսի այդ արություն արեցին խաղաղության պայմանագրում պետք է Հայաստանը երաշխիքներ տա, որ ինքը չի դրանք դրանք դիվելու։ Այո, այո, իսկ որն է այդ երաշխիքը։ Ինչպես այդ ժավակերփիզը ապա ցտում։ Այո, մենք մի պահ մեզ դնենք, ինչպես ասում են, իշքան էլ դժվար է, բայց պետք է փոր Ալիևի տեղը, ինչ ո՞րը պետքա լինի այդ երաշխիքը։ Երաշխիքը պետքա կարա լինի կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ։ Հիմա կարճաժամկետ կտրվածքով, նույն մեծ հաշվով գործող իշխանությունը ոչ միտենց, այսպես ասած, Ադրբեջանին վնասող քայլեր չիելանում։ Մեծ հաշվով կարճաժամկետ կտրվածքով նրանք խնդիր պետք է որ, այսպես շատ մեծ խնդիրներ չունենան միշտ իշխան կտրվածքով ինչ խնդիրներ կարող է առաջանալ։ Տեսեք, համանդրության հետ կապված մենք Ադրբեջանը տարբեր առիթներով հանդնվածն փորձagitական իրենց խոսույթում շատ է նշվում, որ Հայաստանը համանդրությունը պետքի փոխի այդ հրճակագիրը անընխաց անընխաց հրճակագիրը, այսպես Հանը, չգիտեմ, որոշակի փոփոխություններ իրականացնել, այսինքն իրավական յերաշխիք է, չէ՞։ Ես իրավաբան չեմ, մասնագիտության, բայց կարելի է ենթադրել, որ իրավական որոշակի յերաշխիքներն էլ այդտեղից ատեղ, են ուզում։ Իսկ անվտանգային յերաշխիքները արդեն դա պաշտպանության, նախարարության, այսպես կոնտրոլի տակ ողելն է։ Տեսեք, ես, եկ, ես, ես եդ, այդ առիթով at the՝ մուջերի kanal-ը զինվաճուրը, այո, խնդիրը ինք համար ես մի առիթով Facebook-յան գրառում արեցի։ Տեսեք, Ալիևը ասում է, որ Միջին վիճակագրական քաղաքացին չպետքա ռևանշի գնա։ Չէ՞, այսինքն ընդհանուր գլոբալ զեկուերում։ Հայաստանյան իշխանությունները ինչ են ասում։ Ասում են, միջին վիճակագրական քաղաքացին, չգիտեմ, բանակ չպետք է գնա։ Ну, Արնովազը 21 թվականի ընտրությունների բանոմ նախընտրական ծրագրում գրված էր, որ մենք բանակեր ժամկետային ծառայությունը ցանկանում են կրճատել, պրոֆեսիոնալ բանակ եւ այլն, ավելի լավա ունենանք 10.000 հոգի, այսպես պրոֆեսիոնալ, քան ինչ որ 50-60.000-ը եղել է ու մինչեւ հիմա տարբեր շրջանակներից չնայած հիմա ավելի քիչ են դրա մասին խոսում, բայց նախընտրական փուլում է շատ լավ հիշում եմ այդ խոսույթը։ Հիմա Ինչ հստացվում։ Դրանից հետո մեր միջին վիճակագրական խաղակացին, եթե մենք ասում ենք, բանակ, եթե անգամ գնա էլ, միապտել հլը պետքա գա, ատեստավորման փուլ անցնի, նորի հետո դրան հետո նոր մտածի ինքը գարա ռևանշի գնա թե չգնա։ Այսինքն այս մեխանիզմները տարբեր հաղորդմաս կազմից էլ մենք խոսեցինք մեխանիզմների մասին, չէ՞, որ ինչ մեխանիզմներ մտածենք, որպիսի որոշակի խնդիրներ լուծենք։ Իմ գնահատմամբ նման օրինակ մեխանիզմները մեր արդնված այս փուլում մեր շահերից չեն բխում։ Տեսեք, ի՞նչ ենք մենք ցույց տվել տարին ավարտվում է, փորձենք այսպես երկու բառով ամփոփենք։ Այո, մեկ տարվա ընթացքում մենք ես շատ ուրախadir հետևել եմ Պաշտպանության նախարարության, այսպես տեղեկատվական հոսքերի։ Հիմնականում ի՞նչ են գարը։ Ցույց են տվել, թե ինչպես են ը գեներալները ժիմ անում թե ինչպես են ինչ-որ շարային քայլում հետո էլ վերջում պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ ֆենոմենալ բան ֆիքսեցի ես ու ուղղակի մուղերի մեջ չտեղավորվեց այդ ամեն ինչը ուրեմն լավագույն ատեստավորվողը ճանաչվելա Պատրոպահական Ոստիկանության վաճտի ստորաբաժանման հրամանատարը այս գործընթացի մեջ ဒါስ է պոթլ բակայի վաշտը իր գործն է, այսպես ասած, շարային քայլել է եւ այլն։ Շատ են խոսում էլի շարայինի հետ կապված խնդիրներից, դրա համար նորից ուզում եմ այդ բահը ֆիքսենք։ Ու պաշտոնական հաղորդագրության մեջ հայտարվումա որ այդ անզնավորությունը որի հանդեպ ես շատ մեծ հարգանք ունեմ, ոչ մի այստեղ անձնական խնդիր չկա։ Ուղղակի մտածում եմ ես մեկնաբանում։ Այդ անznավորությունը ծածարծա գերազանցությամբ հանձնելա Շարային կրակային մեկել մասնագիտական առարկաները։ Հիմա ի՞նչ իմ մտքի հարցեր առաջանում։ Մասնագիտական առարկայի մեջ ի՞նչ մտնում է այդ Շարայինի կոմպոնենտը, բայց ինքը պատվո պահակայինի վաշտի հրամանատար, ճտորաբաշնման հրամանատարը ռազմվետքի կամ հակաօթային պաշտպանության զորավարմասի հրամանատար չի, որ ասես իր բանի մեջ չմտնում մասնագիտականի մեջ։ Նկատի ունեմ, այս մոտեցումը, որ մենք סենց ծույց ենք տալիս ու այդ մեխանիզմը որ մտածել ենք, դա իմ կարծիքով երկարաժամկետ կտրվածքով, չգիտեմ, հույս ունենք, ունենanak, որ արցունավետ կլինի, բայց այս տեմպերով որ գնաց, դա մարդկանց Եսպես ավելի շատ վանում է բանակից մարտի մարտական ճանապարհ անցած, չգիտեմ, տարբեր շքանշանների արժանացած մարտիկ են լուրջ օպերացիաներ ղեկավարած, մեկ էլ առնում ես մասնագիտականը, կրակայինը, դերազանցությամբ հանձնում ես, ասենք, շարայինից 3-ը ստանում ու կամիչին գնահատականը մնումա 3, ու այդ մարդը պետքա վաղը, ել չեմ ասում, եթե կտրվի հանկարծ, այդ սցենարը հլա չեմ անադառնում, այս ամենա մինիմալ բանն ենք նայում։ ու այդ անզնավորությունը վաղը մյուս օր պետքա գնա զորամաս շարի ու իր զորքի դիմաց, այսպես բանանի հանդես կա ու այդ ամեն ինչը մենք ցույց ենք տալի ուղիղ եթերով եւ այսպես փորձում ենք դրական էլեմենտներ մեջը մանգալ ես շատ եմ ուսումնասիրել տարբեր երկրների հետ կապված ինձ հետաքրքիր էր օրինակ այնտեղ կա որտեղ պաշտոնական ցույց են տալիս թե ինչպես են գեներալները այսպես ժիմ անում ու ինչ որ գործողություններ անում ու ինչ որ մի երկու հոգի ցած թուխտու գրիչով նստած գնահատական են տնում ես ոչ մի անալոգիչ օրինակ չկարողացա բալալ գատնել եթե կա էլ անգամ ել, ել, սել, դա բնական է չէ պետք է լինի քննությունա բոլորն էլ քննություն տալիս են դա որոշակի բան միջավայրում է արվում եւ իմաստը չկա այդ ամենի ինչը այսպես հրաապարակային բանանել, ցույցադրել։ Չգիտեմ, իմ կարծիքով դա շատ լուրջ խնդիր է։ Ատեստավորման հետ կապված աստորեն գործընթացին էլ վերաբերում։ Դա նոր որոշում է։ Արդեն սկզբից, որոշում է տարված սկզբից այդ որոշումը եղել է, որ բոլորը սկզնական փուլում կամավոր ատեստավորում պետք է անցնեին, հետո արդեն պարտադիր է դառնալու որոշ ժամանակantz տեսեք մեխանիզմների կարևորագույն մասը հետո է։ բայց իրագործումը պետք է մշակվի։ մեխանիզմների այս բոլոր հնարավոր ռիսկերը հաշվի առնելը դա շատ կարևոր է։ Ну դա տեսություն կա, դա գախնիկ չի, գիտեմ։ Ինչ տվում է համապատասխան մարտի պետք է իմանա, կոչվում է մեխանիզմների տեսություն։ Այսինքն դու ինչ որ մեխանիզմ երբ որ մտածում ես, բոլոր հնարավոր Case-ը պետքա կա կարողանաս հաշվի առնես բոլոր հնարավոր ռիսկերը։ Օրինակ վերեմ աշխարազորի մասին 20 թվին օրինագիծ ընդունվեց։ Աննախադեպ, այսպես տرامավանցության մեջ ворակ ու մեջ ստանում տարբեր այսպես իշխանության ներկայացուցիչներ խոսում են, այդ մեխանիզմի մասին մենք տարբեր քննարկում են ենք ունեցել, նույնիսկ ներգրավել ենք պաշտպանության նախարարությանը այդ ժամանակահատվածում որ այդ մեխանիզմը չաշխատող է իր մեջ նույնիսկ ռոբլեմներ եթե օկուտ չի বেরելու նույնիսկ վնաս է বেরելու այդ աղամանի մասին օրենքը չէ որ ասես լավ է հիմա մեխանիզմը մտածել են ա, չաշխատի էլ այո ոչ մի քննքից չինելու այս քննքերի մասին մշակվող մեխանիզմները չափազանց խորքային պետք է վերլուծություն ունենան եւ համապատասխան բանանեն տեսեք 18 թվի դեկտեմբերին Ընթոնվեց օրինագիծ, որ ժամկետային զին ցառայողներին թույլատրվում է բջային հեռախոս ունենալը։ Որոշում կայացվեց կառավարության, չգիտեմ, իշխակարտակով։ Ոեյական չի, որոշվեց, որ ժամկետային զին ցառայողը կարա հեռախոս ունենա։ Հիմա նոր մի քանի օր առաջ հետևում եմ Պաշտպանության նախարարության, Պաշտոնական հաղորդագրությունից, այսպես 4000-5000 հեռախոսների մասին են խոսում եւ նույնտեղ նշված է օրինակցում որ սմարթֆոն չպետք է լինի ինչ որ կրիտերիաներ կան որ չպետք է լինեն բայց այդ մեխանիզմը երբոր ներդրվել է դա մեծ բացի անվտանգային խնդիրներից կազմակերպչական սպայակազմի համար մեծ խոչընդոտներ աստեղծում այսինքն սپان իր բան ու գործը պետքա թողա դա տենա իր գումարտակի զինվորի հերախոսը նկարում է թե բանա սովորական հերախոսը հերախոսները որ բոլորը smart phone-ն ունեն բոլորն էլ հիմա բոլորի ժամացույցներ կամ չգիտեմ ինչ ասես կարա smart phone-ը wifi-ն նման հերախոս թե որ եսե ամբողջ աշխարհը գնում է հիմա նրան որ արկելում են հերախոսները տենց տենտես տենդենց տեն, չկա որ ասենք զինվորականությունը թույլատրվի ՆԱՏՕ-ի երկրներում արկելում են Ռուսաստանի դաշնությունում արկելում են իսկ 18 թվականին մենք որոշում ընդունեցինք, ել չեմ խոսում այդ որոշման ռոբերգական հետևանքների մասին, որը 20 թվականին տեղի ունեցա։ Որոշում ընդունեցինք, ասեցին դեཐող ունենա ժամկետային զինծառայողը հերախոս ունենա բայց հիմա ես զգում եմ որ պաշտպանության նախարարությանը մտەس տպավորությունա որ փորձումա չեղարկի այդ որոշումը բայց դա ավելի բարդ խնդիրա ավելի լավա դու այդ չաներ հիմա չեղարկել ավելի լուս ռոբլեմներ ու ավելի շատ էներգիա ու ավելի շատ ռեսուրսս ծախսելու որովհետեւ կարողանաս այդ խնդիրները լուծել այդպիսի բանակում շատ ռեգուլյացիոնների մասին ծնողները հենց Իրենց երախանից են իմանում, եւ հետո ողբերգական դեպքեր եւ լինում են քննության առարկայ դառնում նաեւ հերախոսազանգը այդ ունեցած տեղեկություններով։ Հիմա հարցը չի առաջանում, ինչի է այս որոշումը կայացված։ Նու այս շրջանում իմ մոտ տարբեր տեղեկություններ է շրջանար, որ գլխավոր շտաբի բարձագույն սպայակազմը դեմ է այդ որոշմանը, բայց ինչ-ինչ քաղաքական նպատակներից ելնելով իմ կարծիքով այդ որոշումը ընդունվեց։ Հիմա վերլուծենք, ինչի համար ընդունվեց այդ որոշումը։ Դրա հետ զուգահեռ բանա հա կոմ սկսել են այսպես սնունդի հետ կապված, չէ, աննախադեպ գլուտնիկ, բան հիշում եք այդ պատմությունները։ Սնունդի vorakը սկսեց էականորեն բարձրացավ։ Հիմա միջին վիճակագրական ծնողը, երբ որ զանգումա իր երեխային, ի՞նչ է հարցնում։ Ինչ է ասել։ Ահա, չէ, ասիքն այդ ինֆորմացիան հնարավորինս շատ լայն մեծ տարածում ունենա։ Իմ գնահատմամ նպատակը այդ ուրի ուրիշ տرامոբանական բացատրություն ես չեմ տեսնում։ Տեսե կարողան ինչ-որ տرامոբանական բացատրություն էլ ինչ-որ մեկը կարողանա տա, բայց այս փուլում, այս իրավիճակը վերլուծելու ես միայն դեմ տեսնում։ Շնորհակալ եմ ձեր ծառայությանը։ Ես եմ շնորհակալ։ Տաղավարում զրուցում է Հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար ռազմական փորձագետ Վիտալի Մังկասարյանի հետ։ Շնորհակալ եք մեզ հետևել կհանդիպենք։